Alo? Այո։ Պարոն Վիրապյան, բարև ձեզ։ Բարև։ Պարոն Վիրապյան, ձեզ իրավունք թերթից են զանգահարում, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Պարոն Վիրապյան, ձեզ մի հարց ունեմ, որպես ազգային արխիվի նախկին տնօրեն, որպես ոլորտին քաջատեղյակ։ Հարցս հետևյալն է, պարոն Վիրապյան։ Գիտեք, որ նոյեմբերի 9-ին ստորագրված հայտնի համաձայնագրի շրջանակներում սահմանազատումներ են իրականացվում, ցղումներ են արվում ԽՍՀՄ քարտեզին։ Այս սահմանազատումները, որոնք այսօր իրականացվում են, որքանով են համահունչ ԽՍՀՄ քարտեզին։ Իհարկե ինձ այդ հանձնաժողովը չկան, թե ինչպես իրականացում չգիտեմ, բայց մի բան հաշվի առեք, որ ԽՍՀՄ քարտեզը դա վարչական էր, դա միջպետական չէր, այնպես որ այդ քարտեզը բանի համար չէր, միջպետական չէր այդ քարտեզը Ադրբեջանի և Հայաստանի, խորհրդային Ադրբեջանի և խորհրդային Հայաստանի միջև եղած սահմանը, դա վարչական սահման էր, որ կարելի էր նաև գտնվում էր Հայաստանի տերիտորիայում, տարածքում օգտվում էին ադրբեջանցիներ, կամ եւ հակառակներ է լինում։ Իշտաուշի խնդիրը հետեւյալն է, որ կային երկու բաներ, ճյուղեր, անկլավներ, որոնք գտնվում էին Հայաստանի տարածքում, այսօրվա Իջևանից նոյեմբերյան գնացող ճանապարհի վրա։ Բայց մենք էլ ունեինք Ադրբեջանում տարածք, Արտլաշենը, հին Վաշնոր Բաշքենդը, ինչպես գիտեք։ Հիմա խնդիրը թե ինչպես կիրականացնեն, դա չեմ կարող ասեմ, բայց համենայն դեպս մի բան ասեմ, որ սահմանազատումը դա երկու օրվա, երեք օրվա, մի ամսվա, երկու ամսվա խնդիր չէ, դա տարիների խնդիր է։ Ես էլ 30 տարի անցել է անկախությունից, բայց Վրաստանի հետ մենք մեր սահմանազատումը չենք ավարտել։ Այսինքն նորմալ չի, պարոն Վիրապյան, որ երկու-երեք օրվա ընթացքում որոշում են, որ ահա այս սահմանն է հարկում։ Այսպես հնարավոր չի, երկու-երեք օրվա ընթացքում սահմանազատում չեն իրականացնում, դա կրտնում են, պետք է անցնեն անձնաժողովները երկու կողմից, ծայրից տար ոտքով անցնեն այդ սահմանագիծը և քար առ քար որոշեն, որ քարը ոն սահմանի մեջ է, որ քարը որտեղ, քարտեզը վեր դա ուղիղ գիծ է, դու ինչ կարող ես անել, քարտեզը ոչ մի բան չի տալու։ Սահմանազատումը իրականացնում է անձնաժողովները քայլելով տեղանքը ուսումնասիրելով։ Պարոն Վիրապյան, Տիգրան Աշենի հետ կապված Արարատի մարզի շատ են խոսակցությունները, որ հնարավոր է դա եւս սահմանազատման արդյունք։ Եթե խորհրդային ժամանակվա վարչական բաժանումը վերցնենք, դա պատկանում է Նախճիվանի ինքնավար հանրապետության, այսինքն Ադրբեջանի։ Չեմ կարող ասել որից է բան։ Այս սահմանով, խորհրդային սահմաններով, խորհրդային վարչական բաժանակ, այդ բանը անկլավի նորից, անկլավի կարգավիճակով, այսինքն 4 կողմը Հայաստան էր, շրջապատված էր Հայաստանի տարածքով, բայց ինքը ենթարկվում էր Ադրբեջան։ Պարոն Վիրապյան, այդ ԽՍՀՄ քարտեզների արդյունքում ո՞ր մարզերն են, որոնք այս պահին այն նման խնդիրների առաջ կարող են կանգնել։ Այս պահին խնդիրների առաջ կարող են կանգնել բոլոր այն մարզերը, որոնք սահմանակից են Ադրբեջանի հետ։ Սկսած Տավուշ, բանի Գեղարքունիք, գալիս ենք Վայոց Ծոր, գալիս ենք Սյունիք։ Եվ Արարատի մարզն էլ, իհարկե Արարատն է սահմանվել։ Բոլոր սահմանների մեջ խնդիրներ կան։ Պարոն Վիրապյան, արխիվում կան տարբեր տարիների քարտեզներ, որոնք պահպանվում են։ Տարբեր տարիների քարտեզներ կան, բայց ցավոք սրտի այդ քարտեզները մանրամասը չեն, որտեղ արձանագրված չի կոնկրետ որևէ բան։ Կրկնում եմ, քարտեզը դա ինչ չափ է լինի, դա ուղիղ գիծ է, ինչ որ մի կետից մի կետը գնացող բանով, կանոնով, բայց բնության մեջ դա այդպես չի, բնության մեջ կա կիրճեր, կան բարձրություններ, կան ջրեր, գետեր և այլ, դրա համար սահմանազատումը իրականացումը տեղերում և որոշում են և այդտեղ սահմանային սյուն են տնկում, շարժում են առաջ, քայլ այլ քայլ։ Պարոն Վիրապյան, իսկ Սոտքի հանքավայրի հետ կապված այդ ԽՍՀՄ քարտեզին, եթե ԽՍՀՄ քարտեզին հղում անի, եթե ԽՍՀՄ քարտեզով նայեք, Սոտքի հանքի մի հատվածը գտնվում էր Ադրբեջանի տերիտորիայում։ Մեծ մասը, պարոն Վիրապյան։ Ոչ, չեմ կարող ես այսօր չեմ տիրապետում, թե որ չափսը ինչ, բայց որ մի մասը 500 հեկտար այդպես մոտ ասեմ, որ բան չնի, հետո ասեն չէ, 550-ը կամ 600, մոտ 500 հեկտար դա գտնվում էր Ադրբեջանի տարածքում և Ադրբեջանի իշխանության մարմինները որոշումներով դա տվել էին, որ Զոդի հանքի
վարչությունը օգտագործի, որտեղ այդ ոսկու փողը գնում է Մոսկվա եւ նշանակություն չունեն։ Դա գումարը չէ գալիս Հայաստան, դա գնում է ոսկին անմիջապես գնում է Մոսկվա։ Էնպես որ կա 84 թվի ադրբեջանական իշխանությունների որոշում, կա համաձայնություն են տվել, որ հանքը մշակի նաեւ մեր տարածքի այդ 500 հեկտարը մոտավորապես է։ Պարոն Վիրաբյան, եւ վերջին հարցը, այ ես զրույցի սկզբում էլ նշեցի, այս գործընթացը, որը որ իրականացվում է, նկատի ունեմ մասնավորապես սահմանազատումների հետ կապված, որպես մասնագետ, որպես տարիների փորձ ունեցող անձնավորություն, ինչքանով է նորմալ այս գործընթացը։ Գիտեք ինչ, առաջ հերթին սահմանազատումը այսօր չի իրականացվում, ես չգիտեմ, կան էլ հասարժողումները թե չէ։ Դե GPS-ով ինչ որ սահմանազատումներ արդեն որոտանի շուրջը ովքեր են իրականացրել, ինչպես ես չգիտեմ, դրանք երկկողմանի հանձնաժողովի, երկկողմանի միջկառավարական երկկողմանի հանձնաժողովներ են, ամեն մի կողմից հանձնաժողով, կարծիք այդպեսի հանձնաժողով, ես չեմ տիրապետում, չգիտեմ, ես չգիտեմ, դա կարկանում եմ, այդպեսի եթե ճյուղապետ է իրականացնում, դա էլ կարծիք է, բայց հանձնաժողովներ պետք է իրականացնել, միջպետական հանձնաժողովներ, որ իրականացնեն, կրկնում եմ, մասնելով տարածաշրջանի։ Չեմ կարող ասել, այդ հարցին չեմ տիրապետում, ասեցի։ Այսինքն, պարոն Վիրաբյան, որ 1-2 օրվա ընթացքում ինչին որ մենք ասում ենք, 1-2 օրվա ընթացքում հնարավոր չէ համանալ իրականացնել։ Կրկնում եմ, տարիների աշխատում։ Լավ, շատ շնորհակալ եմ ձեզ այս պարոն Վիրաբյան, շնորհակալ եմ, ցտեսություն ձեզ։